Մոսկվայի ճնշումների ֆոնին Եվրոպան գալիս է Երևան։ Եվրոպացի բարձրաստիճան պաշտոնյաները կլինեն Ադրբեջանում ու Հայաստանում։ Քաղաքագետներն արդեն կես-կատակ, կես-լուրջ ասում են, Եվրոպան գալիս է Հայաստանի թիկունքին կանգնելու։ Գալիս են հորդորելու իշխանություններին, որ ավելի համարձակ լինեն, ավելի վճռական լինեն, շարունակեն հակառուսական եւ պրո-արևմտյան քաղաքականությունը։ Հայաստանի ճակատագիրը նրանց բնականաբար առանձնապես չի հետաքրքրում։ Նրանց հետաքրքրում է առճակատումը Ռուսաստանի հետ եւ Ռուսաստանին թույլատնել։ Խորհրդարանական ընտրություններից հետո Եվրամիության ղեկավարությունը գրեթե անմիջապես շնորհավորեց Փաշինյանին հաղթանակի կապակցությամբ։ Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը ոչ միայն շնորհավորեց, այլև հայտարարեց, որ Հայաստանը կարող է հույս դնել Եվրամիության աջակցության վրա։ Ի տարբերություն Բրյուսելի, Կրեմլը հայտարարեց, որ Պուտինի հնարավոր շնորհավորանքը կքննարկվի միայն ընտրությունների պաշտոնական արդյունքների ամփոփումից հետո եւ չշտապեց շնորհավորական ուղեր ցղել։ Որոշ վերլուծաբաններ սա գնահատում են որպես քաղաքական ազդանշան, թեև Մոսկվան պաշտոնապես այն բացատրեց ընդհանցակարգային պատճառաբանությամբ, սպասելով ընտրությունների վերջնական արդյունքների հաստատմանը։ Ռուսաստանը բնականաբար կարծում եմ կշարունակի ճնշումները, որովհետև Հայաստանից առայժմ այդպիսի քայլեր չկան այդ հարաբերությունների լարվածությունը մեղմելու ուղղությամբ։ Այն ինչ որ անհնար էր անել ընտրություններով, որոշակի տեխնիկական պայմաններից ելնելով, փորձել են ստեղծել համապատասխան միջավայր, որպեսզի Հայաստանում տեղի ունենա իշխանափոխություն։ Միաժամանակ վերջին շաբաթներին Մոսկվան շարունակում է մեծացնել ճնշումը Երևանի նկատմամբ։ Ռուսաստանը քննադատում է Հայաստանի եվրոպական ինտեգրման քաղաքականությունը, հիշեցնելով, որ իր գնահատմամբ ԵԱՏՄ անդամակցությունն ու Եվրամիությանը մերձենալու քաղաքականությունը անհամատեղելի են։ Բացի այդ, կիրառվում են նաև տնտեսական լծակներ, այդ թվում հայկական որոշ ապրանքների ներմուծման սահմանափակումներ։ Այդ ցուցաբերած 30 քանի միլիոնը բարձ ասենք ընդամենը գրոշներ են, որովհետև որևէ կերպ չեն մեղմելու այն տնտեսական վնասները, որ կրում է Հայաստանը Ռուսաստանի փաստացի պատժամիջոցների արդյունքում։ Իսկ Ադրբեջանի հետ պայմանագրերը միլիարդավոր դոլարների մասին են, որովհետև Եվրամիությունը հույս ունի նաև Ադրբեջանի միջոցով մեղմել իր էներգետիկ ճգնաժամ, որ արդեն այնտեղ արկա է։ Եվրոպական պաշտոնյաների Հայաստան այցին ընթരാճ Ռուսաստանի փոխարտգործնախարար Գալուզինը հայտարարեց, որ TRIP նախագծին Ռուսաստանի մասնակցությունը միայն օգուտ կտա։ Նրա խոսքով Հայաստանի երկաթուղային համակարգը գործում է ռուսական կառավարման ներքո։ Նախագիծը կապվելու է տարածաշրջանային երկաթուղային ցանցերին, իսկ երկաթուղու մի շարք հատվածները անցնում են այն սահմանների հարևանությամբ, որտեղ դեռևս տեղակայված են ռուս սահմանապահները։ Իհարկե Եվրամիությունը կցանկանար այդտեղ որպես միջին միջանցքի մաս իր կարևոր ներկայությունը ունենալ, բայց Հայաստանի իշխանությունների հետ չի, որ պիտի նրանք այդ հարցը քննարկեն, որովհետև այդ ծրագրի իրականացման գործում Հայաստանի դերը փոքր է։ Ամերիկան եւ Եվրամիությունը TRIP-ը դիտարկում են որպես նոր կապուղի, որը կարող է նվազեցնել Ռուսաստանի եւ Իրանի ազդեցությունը տարածաշրջանային հաղորդակցությունների վրա։ Մոսկվան իր հերթին փորձում է պահպանել իր դերակատարությունը, պնդելով, որ առանց Ռուսաստանի մասնակցության նախագիծը դժվար կլինի լիարժեք իրականացնել։ Ռուսաստանը պաշտոնապես հայտարարել է նախագծին մասնակցելու ցանկության մասին, իսկ քաղաքագետների գնահատմամբ այդ նպատակով կիրառում է նաև քաղաքական եւ տնտեսական ճնշման գործիքներ։ Թե որքանով այդ ճնշումը կազդի Հայաստանի որոշումների վրա եւ արդյոք Ռուսաստանը վերջնականապես կներգրավի TRIP նախագծում, հարցը մնում է առկախ։ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Հայաստանում հավատարմագրված Եվրոպական միության անդամ պետությունների դեսպաններին եւ Եվրամիության պատվիրակության ղեկավար Վասիլիս Մարագոսին։ Եվրամիության ներկայացուցիչները շնորհավորել են Հայաստանի կառավարությանը 2026-ի խորհրդարանական ընտրությունների արդյունքների կապակցությամբ, ընդգծելով գործակցության շարունակական պատրաստակամությունը։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների խորացման ժողովրդավարական բարեփոխումների, տնտեսական գործակցության, էներգետիկ անվտանգության եւ տարածաշրջանային կայունության հարցերը։ Կողմերը կարևորել են քաղաքական երկխոսության շարունակականությունը։ Քննարկման եւ փակ գաղտնի քվեարկության արդյունքում ազգային ժողովի փոխնախագահի թեկնածուներ են ընտրվել Հայկ Կոնջորյանը եւ Վահագն Ալեքսանյանը։ Նախորդային վարչության նիստից հետո լրագրողների հետ զրույցում ասել է Նիկոլ Փաշինյանը։ Հետո լրագրողները հետաքրքրվել են նաեւ թե ինչու պաշտոնական Երևանը որևէ կերպ չի արձագանքում Իսրայելի կողմից հայոց ցեղասպանության ճանաչման կապակցությամբ Բաքվի եւ Անկարայի կողմից հնչող հերթական հնչեղ հայտարարություններին։ Արձագանքի կարիք մենք չենք տեսնում, որովհետև կարծում ենք, որ հայոց ցեղասպանության զենքայնացման
թեմայի մեջ չմտնելը բխում է Հայաստանի Հանրապետության շահից, այսինքն արձագանքի կարիք չենք տեսնում։ Առաջիկայում էլ որևէ դեպքում արձագանք չի լինի։ Արդեն ասեցի։ Սահմանադրական դատարանում շարունակվում է խորհրդարանական ընտրությունների արդյունքների վիճարկման հետ կապված բողոք դիմումների քննությունը։ Որոշումը պարտավոր են հրապարակել մինչև հուլիսի 4-ը։ Այսօր լրագրողների հետ զրույցում ասել է Սահմանադրական դատարանի նախագահ Արման Դիլանյանը, նշելով, որ դրանով է պայմանավորված խիտ գրաֆիկով աշխատանքը։ Միայն այդ գաղտնի փաստաթղթերն ենք ուսումնասիրելու, մենք այդ գաղտնի փաստաթղթերը ուսումնասիրելու համար մի փուլը, մի հատված է դատավարության փակ դռների ետևում է լինելու։ Միայն դատավարության մասնակիցներն են մասնակցելու եւ դատավորները վերջ։ ԻՄԵԱ-ի կոդերի գրանցումը ամենևին էլ քաղաքացիներին վերահսկողության տակ պահելու միտում չունի եւ նախարարությունը աշխատում է անձնական տվյալների պաշտպանության նոր օրենսդրության մշակման շուրջ, որպեսզի կարողանան փարատել բջջային հեռախոսների գրանցման հետ կապված մտահոգությունները։ Այս մասին հայտարարել է Արդարադատության նախարար Սրփուի Գալյանը։ Նրա խոսքով դա արվում է բացառապես ապօրինի կամ մաքսանենգ ճանապարհով հեռախոսների մուտքը Հայաստան արգելելու համար։ Հիմա աշխատում ենք անձնական տվյալների պաշտպանության նոր օրենսդրության մշակման շուրջ եւ կարծում եմ, որ ձեր բոլոր մտահոգությունները պետք է որ փարատվեն եւ պետք է վերադառնանք նախագծի նպատակին, նպատակը բացարձակ որևէ մեկին հսկողության ներքո առնելը չէ, այլ ուղղակի ապօրինի կամ մաքսանենգ ճանապարհով կամ ապօրին ճանապարհով հեռախոսների մուտքը դեպի Հայաստանի Հանրապետություն արգելելն է։ Բաքուն նորից Հայաստանին մեղադրում է անհետ կորածներին գտնելու հարցում Ադրբեջանի հետ չփոխգործակցելու եւ անհրաժեշտ հետեւողականություն չդրսեւորելու համար։ Հայտարարելով, որ Բաքուն պատրաստ է գործակցության, Ադրբեջանի պետական անվտանգության ծառայության պետի տեղակալը միաժամանակ դժգոհել է, որ խնդիրը բարդանում է ականապատ տարածքների եւ գերեզմանների վայրերի մասին հստակ տեղեկության բացակայության պատճառով։ Հասանովը շեշտել է, որ հայ բարձրաստիճան պաշտոնյաները բազմիցս նշել են, որ ունեն տեղեկություն անհետ կորած ադրբեջանցի զինծառայողների թաղման վայրերի մասին, բայց դրանք մինչ օրս չեն փոխանցվել իրենց։ Փորձագետների կարծիքով պաշտոնական Բաքվի կողմից 90-ականներին անհետ կորած ադրբեջանցիների թեման անընդմեջ շահարկելու իրական նպատակը հայերի պատասխան պահանջներից խուսափելն է։ 44-օրյայից հետո տասնյակ անհետ կորած հայ զինվորների հարազատներ այս պահին միջազգային ատյաններում Ադրբեջանի դեմ դատական պրոցեսների մեջ են։ Հիմա Ադրբեջանը ունի խնդիր ցույց տալու, որ եթե այնուամենայնիվ ինքը կատարել է միջազգային մարդկության դեմ ուղղված հանցագործություններ, ապա դա եղել է երկկողմանի եւ հայկական կողմից եւս նմանատիպ գործողություններ են եղել։ Հիմա փորձում են ցույց տալ, որ հայերը այնքան հումանիտար են, որ ցույց չեն տալիս այն մարդկանց թաղման վայրերը, որոնք անհետ կորած են համարվում։ Այսինքն այս պարագայում Ադրբեջանը լուծում է քաղաքական խնդիրներ։ Պապոյանը լրագրողների հետ ճեպազրույցում հայտարարել է, որ Ռուսաստանի սահմանափակումների հետ կապված տնտեսական խնդիրները մեծ հաշվով լուծված են։ Ըստ նախարարի որևէ կատաստրոֆիկ վիճակ չկա։ Պապոյանի ձևակերպմամբ այդ պրոցեսի արդյունքում Հայաստանը ու Հայաստանի տնտեսությունն ավելի ուժեղացած են դուրս գալու։ Կառավարության հաջորդ նիստում նախատեսվում է բարձրացնել ծաղկավաճառների փոխհատուցման հարցը։ Կառավարությունը նախատեսում է աջակցել ծաղկավաճառներին անցումային շրջանում իրենց արտահանումը ընդլայնելու համար։ Ոլորտի մասնագետներն էլ փաստում են, որ կառավարությունը տնտեսվարողներին օգնելու, արտադրածն արտահանելու հարցում համակարգված մոտեցում չի ցուցաբերում։ Հիմա գները օրինակ նույն լոլիկի մի քանի անգամ ավելի էժան են շուկայում, կամ երկու անգամ օրինակ ավելի էժան են շուկայում, քան անցած տարի ա եղել։ Բնականաբար դա արտադրողների համար խնդիրներ առաջացնում է, սպառողների համար ուրախալի բան է։ Դրա համար մենք օգնում ենք մեր արտադրողներին։ Կոնկրետ եթե ծիրանի կերասի տեսանկյունից վերցնենք, ոչ կերասն է երկար մնում սառնանում, ոչ ծիրանը։ Երկուսն են ժամանակի սահմանափակում ունեն եւ ապրանքային տեսքը գծում են։ Այդ ճարպիկներից հելադրած գնային քաղաքականությունը սովորական մարդկանց ձեռք չի տալիս, դարձյալ պետությունը իր գործը պետք է անի։ Որպեսզի դեղերի շրջանառության ոլորտում տարընթերցումներ չլինեն, պետությունն էլ դրանց որակի անվտանգության եւ մատչելիության ապահովման վերահսկողության առավել հստակ գործիքակազմ ունենա, առողջապահության նախարարությունը օրենսդրական փոփոխությունների իփաթեթով է խորհրդարան գնացել։ ԵԱՏՄ-ի հետ ապահարզանի եզրին հայտնված Երևանը փորձելու է նաեւ դեղերի օրենսդրությունն առավել համապատասխանեցնել տնտեսական միության պահանջներին, ինչն ըստ մասնագետների այս փուլում փոքր-ինչ տարօրինակ է։ Մեր ամենավատ հաստատը մեր մոտ նախարարության։ Իրանք ընդունում են
բայց չեն ճանաչում ԵԱՏՄ կանոնները, այսինքն չեն շարժվում դրանով։ Թե Հայաստանում դերերի գրանցումը, թե ԵԱՏՄ-ում նույն կարգն է, այսինքն ԵԱՏՄ կանոնակարգով է ինքը առաջնորդվում։ Բայց երբ որ ԵԱՏՄ-ում այդ ընդհանուր կանոնակարգով, ընդհանուր համակարգով դերերը գրանցվում է միասնական ռեեստրում, այնուամենայնիվ Հայաստան ասում է ես չեմ ճանաչում դա։ Առողջության համընդհանուր ապահովագրության շահառուների թիվը մոտենում է 2 միլիոնի։ Կառավարության տվյալներով հունվարի 1-ից ռեզիդենտների թվի ավելացման, 200,000 դրամից բարձր աշխատավարձ ստացողների ընդգրկման եւ անհատ ձեռնարկատերերի ակտիվ միանալու հաշվին առողջության համընդհանուր ապահովագրության շահառուների թիվը աճել է եւ հասել շուրջ 1,70,000-ի։ 2027 թվականի հունվարի 1-ից համակարգին կմիանան նաեւ քաղաքացիական իրավական պայմանագրերով աշխատողները, տաքսու վարորդները եւ բոլոր աշխատողները անկախ աշխատավարձի չափից, իսկ 2028 թվականի հունվարի 1-ից նախատեսվում է ընդգրկել ամբողջ բնակչությանը շուրջ 3 միլիոն մարդու, ինչի արդյունքում պետպատվերի ծրագիրը որպես բյուջետային մեխանիզմ հիմնականում կդադարեցվի։ 1,700,000 հոգուց ուրեմն ծառայություններից օգտվել է 842,750 անձ։ Մատուցված ծառայությունների թիվը 8,399,491 է։ Բժիշկների վարձատրության նոր մեթոդաբանությունը, որը կապվում է պացիենտների թվի հետ, լուրջ հարցեր է առաջացրել։ Կան ոլորտներ, որտեղ սպეციფիկայից ելնելով օրվա ընթացքում այցելուների թիվը քիչ է, իսկ այլ բաժիններում, ինչպես ասում են, բժիշկները քիչ սրբելու ժամանակ չունեն։ Սրանից հետևություն, որ բժիշկների մի մասը նախկինի համեմատ վճարվում է ավելի շատ, մյուսները հակառակը։ Իրականում սա առաջնային բուժօգնության համակարգի աշխատանքի մեխանիզմի փոփոխման հետևանք է։ Մենք անցել ենք արդյունքային աշխատավարձի տրամաբանությանը։ Բժիշկը, նեղ մասնագետը, եթե չի սպասարկում եւ որևէ պացիենտ օրվա ընթացքում չի ունենում, այո, նա աշխատավարձի առումով կունենա բարդություններ։ Կամ եթե աշխատում է 3 ժամ օրինակ, այո, նրա աշխատավարձը ըստ էության չի կարող երևի թե բավարարել։ Ամբողջ ծանրությունը վերցվել է նեղ մասնագետներից եւ դիսպանսեր հսկողության կաբինետներից վերցվել տրվել է առողջության առաջնային պահպանման բժշկին, այսինքն թերապևտին, ընտանեկան բժշկին, մեկ էլ մանկաբույժին, որի արդյունքում նրանց per capita գումարը ավելացել է եւ այս նեղ մասնագետները մնացել են միայն խորհրդատվությունից եկող գումարների բույսին աշխատավարձ ստանալուն։ Զբաղված ու չզբաղված բժիշկների խնդիրն էլ հանգեցնում է մեկ այլ իրավիճակի, որը ապահովագրական համակարգից դուրս նախկինում չկար։ Խոսքը սպասարկումների ու հերթերի մասին է, երբ պացիենտը չունի կյանքի հետ կապված հարց։ Այսինքն, երբ առողջական խնդիրը մահացու չէ, ըստ այդմ հոսպիտալացման կարիք չկա, բայց օրգանիզմում արկա խնդիրները ազդում են նրա կյանքի որակի վրա։ Այո, մենք ունենք թերապևտներ, ովքեր որ շատ պահանջված են, եւ այո, նրանց մոտ կարող է անհատ թերապևտների մոտ ավելի երկար լինել սպասման ժամանակը, բայց միջին հերթագրման ժամկետը 2 շաբաթ է, ինչը համարվում է շատ լավ ցուցանիշ։ Հերթերի հարցը քանի գնա ավելի սրանալու է, ինչու որտեղ լինելու է ֆինանսական խնդիր։ Լինելու է ֆինանսական խնդիր, քանի որ արդեն 6 ամսվա համար 8 միլիարդ եւս հավելյալ գումար ներդրվել է ապահովագրական գործունեությունը ապահովելու համար, այսինքն ստեղ էլ ակտուարական այդ հաշվարկներն տեսնում եք, այնպես չի համապատասխանել այս պահին իրականացվող ծավալին։ Մեկ մարդու սպասարկման համար ներկայում սահմանված է տարեկան 129,000 դրամ վճար։ Հենց այդքան է քաղաքացին պետության հետ համատեղ վճարում հիմնադրամին։ Բայց գալիք տարիներին այս վճարը ամենայն հավանականությամբ կփոխվի, նշում են մասնագետները։ Ապահովագրականը բուժ հաստատություններին ծառայությունների համար որոշ դեպքերում ինքնարժեքին մոտ գումարներ է փոխհատուցում, եւ սա երկար տևել չի կարող։ Իրանը կկատարի հուշագրով ստանձնած իր պարտավորությունները, եթե նույնը անի Միացյալ Նահանգները, Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանն է հայտարարել։ Ավելի վաղ պարբերականը գրել էր, որ Միացյալ Նահանգները եւ Իրանը ծրագրում են հունիսի 30-ին Կատարի մայրաքաղաքում բանակցություններ անցկացնել Հորմուզի նեղուցի շուրջ, այդ տեղեկությունը հաստատեց Դոնալդ Թրամփը։
Փոխանցումը երկկողմանի երթևեկությամբ փողոց է։ Եթե ամերիկյան կողմը պահպանի համաձայնագիրը, մենք նույնպես կկատարենք մեր պարտավորությունները։ Մեր մոտեցումը ոչ խելամիտ սնապարտության եւ անհիմն սպառնալիքների նկատմամբ այն է, որ որոշումների կայացման ժամանակ պետք է հիմնվել ռացիոնալության եւ մարդկային արժանապատվության վրա, ինչպես նաեւ վճռականորեն ու անվախ պաշտպանվել, երբ գործելու ժամանակն է գալիս։ Միացյալ Նահանգների նախագահ Թրամփը Truth Social սոցցանցում արված հայտարարության մեջ պահանջել է, որ բենզին վաճառողները անհապաղ իջեցնեն վառելիքի գները, սպառնալով օրենքի հետ կապված անախորժություններ բոլոր նրանց համար, ովքեր չեն ենթարկվի իր պահանջին։ Բենզին վաճառողները պետք է անհապաղ իջեցնեն գները։ Դրանք չափազանց բարձր են, հաշվի առնելով, որ նավթն այսօր $68 է 1 բարելի դիմաց եւ էժանանում է։ Գների որևէ բարձրացում չի լինի, դա անօրինական է։ Եթե վաճառողները դա չանեն, ապա նրանք մեծ խնդիրներ կունենան։ Մոսկվան միջազգային հանրությանը կոչ է անում ուշադրություն դարձնել Կիևի հանցավոր գործողություններին խաղաղ բնակչության դեմ, հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Առիթից օգտվելով մենք եւս մեկ անգամ կցանկանայինք միջազգային հանրության ուշադրությունը հրավիրել Կիևի ռեժիմի այս հանցավոր գործողությունների վրա։ Գերմանական Շտադե քաղաքում հրաձգության հետևանքով 6 մարդ է զոհվել, մի քանիսը վիրավորվել, հայտնում է տեղական ոստիկանությունը։ Հրաձգությունը տեղի է ունեցել քաղաքի կենտրոնում գտնվող երիտասարդական կենտրոնի մոտ։ Զոհվածները կենտրոնի աշխատակիցներ էին, 4 կին եւ 2 տղամարդ։ Ոստիկանությունը ձերբակալել է 2 մարդու, նրանցից մեկը ըստ իրավապահների ենթադրյալ հրաձիգն է։ Իրավապահները նշում են, որ դեպքը քաղաքական դրդապատճառ չունի։ Նախնական վարկածով հրաձգության պատճառը երեխայի խնամակալության շուրջ 6 է եղել։ Թուրքիայի հյուսիս-արևմտյան շրջաններում հրդեհներ են մոլեգնում Իզմիրի եւ Բուրսայի նահանգներում կրակի տակ են գյուղատնտեսական հողերը քամու պատճառով հրդեհը արագ տարածվել է թփուտներով եւ անտառապատ տարածքներով տեղական իշխանությունների տվյալներով կրակը մոտենում է բնակելի թաղամասերին։ Մոնակոյի կենտրոնում պայթյուն է, որը տացել 3 մարդ է տուժել, նրանցից 2-ը ծանր վիճակում են։ Նման դեպք Մոնակոյում երբեք չի գրանցվել, ասել է Մոնակոյի պետնախարարը։ Իշխանությունները դեպքը որակել են որպես կանխամտածված գործողություն։ Ֆրանսիայի Le Figaro թերթի տեղեկություններով տեսախցիկները ֆիքսել են, թե ինչպես է մի տղամարդ պայթյունից քիչ առաջ բնակելի շենքի մուտքի մոտ պայուսակ թողնում։ Տեղական մամուլը գրում է, որ վիրավորները ըստ ամենայնի ուկրաինացի ընտանիքի անդամներ են, 2 մեծահասակ եւ 13-ամյա դեռահաս, ըստ մամուլի տուժածներից մեկը կարող է լինել Մոնակոյում բնակվող ուկրաինացի գործարար Վադիմ Երմոլաևը։ Հունիսի 29-ին Արևի Գեղեգնուտ ճանապարհին բախվել են 31-ամյա Գևորիկի Մերսեդեսը եւ 61-ամյա Բագրատի Վոլգան։ 3 հոգի վնասվածքներով տեղափոխվել են Արմավիր բժշկական կենտրոն։ Ժամանել են ոստիկանության պարեկային ծառայության Արմավիրի մարզի գումարտակի 2-րդ վաշտի առաջին դասակի պարեկները։ Նունե Գրիգորյան, Գագիկ Շամշյան, այսօր։